Մոդուս Լիվենդի՝ արտաքին քաղաքականություն։ Արաբատյանին հերինական հաղորդումը։ այս անգամ ես կuzei խոսենք ավել ես ավելի ճիշտ ավելի կենտրոնանանք Հայաստան-Ադրբեջան սահմանի եւ տարածքային պատկանելության վրա թեև դե մենք նախորդ հաղորդումների ժամանակը անդրադարձել ենք շոշափելով տարբեր թեմաներով բայց ավելի կuzenայ մանրամասն խոսենք նախ որովհետեւ շուտով Փետրվար 24-ն է դա այն օրն է երբ ազգերի լիգան տվեց իր զեկույցը եւ իր առաջարկները ինչպեսին պիտի լինի Հայաստան-Ադրբեջան սահմանը։ Ուզում եմ հիշեցնել հلسողներին, որ հիմք պիտի հանդիսանար ազգագրական տվյալները, որ նշանակում էր ոչ միայն լեռնային, այլև դաշտային Ղարաբաղ, պիտի լիներ Հայաստան։ Հիմա ես անդրադառա մի քանի հիմնադրույթների, որոնց ըմբռնումը կարևոր է հասկանալու մենք ինքնարապես պետությունների միջև տարածքային եւ սահմանային հարցերը։ Նախ ի՞նչ բանը սահման ըստ միջազգային իրավունքի։ Սահմանը դա անեզրագիցն է, որով տարաբաժանվում են իրարից երկու պետությունների ինքնիշխանությունները, Սուննիտը։ Մենք հաճախ Օկտագորցում ենք սահմանը կենցաղային կամ առորյա նշանակությամբ առանց ըմբռնելու որ դրանք տարբեր իմաստներ ունեն հատկապես միջպետական հարաբերություններում։ Օրինակ մենք հաճախ ասում ենք, կարող ենք ասել Արմավիրի եւ ասենք Կոտայքի մարզի սահման, բայց միջազգային առումով նրանք սահման չեն։ Սա ինչու է կարևոր, որովհետեւ երբ որ խոսում ենք Հայաստանի Սովետական Սոցիալիստական և Ադրբեջանի Սովետական Սոցիալիստական ᱥահմանների մասին այդ երկու հանրապետությունների դաստեացիան դրա կենցաղային եւ ոչ միջազգային իրավունքի օկտագորձումն է Սահմանը սովետականն է, ասենք, իրավագիտության մեջ։ Դա այն է, որ քոճում է գասուդարստվ ներգրանից է սեր, այսինքն պետական սահմանը։ Իսկ այն, որով բաժանում են ինքնիշխանությունները, այսինքն օրինակի համար Արաքսի ցարա, ասենք, Իրանի ինքնիշխանությունները գործում էր Իրանի օրենքները, Հյուսիս ՍՍՀ-ը։ Հայաստանում եւ Ադրբեջանում, ասենք ՀՍՍՀ եւ Ադրբեջան ՍՍՀ-ում կօգտագործվեն նույն օրենքները, ասենք այնտեղ սահման չկա, որովհետեւ չկա ինքնիշխանություն։ Սա շատ կարեւոր է, որովհետեւ սա արմատական հարց է, որովհետև հաճախ Ադրբեջանը մեզ մեղադրում է իր տարածքի 20% զբաղեցման մեջ եւ այլն։ Այստեղ պիտի հասկանանք, որ օկուպացիան կամ անօրինական ռազմակալումը կարող է տեղի ունենալ, եթե կա որևէ տարածքի օրինական պատկանելություն մեկ երկրի եւ այդ տարածքը անօրինական կերպով բռնազավթվել է մեկ այլ ուրիշ երկրի զորքերի կողմից։ Ադրբեջանի ողարագայ, մենք տեսնում ենք նախ առաջինը չկա որևէ փաստաթուղթ, որով օրինապես Լեռնային Ղարաբաղը լինի Ադրբեջանի կազմում։ Եղած տինի երբևէ, որտեղ գիտենք, մենք խոսել ենք, դա պարզապես քուսակցական որոշում էր։ Հետևաբար, սահմանի խախտում եւ սահմանների անձեռնամխելություն, այստեղից էլ որ հաջողաշոշափում, հաշվի առցում չի կարող լինել։ Գիտեք, որ հիմա բանակցությունները կարծեք թե ընդանում է մի առանցքի շուրջ, այն է՝ տարածքային ամբողջականության եւ ժողորդների ինքնորոշման, սկզբունքների համադրման շուրջը։ Բայց եթե մենք տարածքների ամբողջականության մասին են խոսում, պիտի հստակ հասկանանք, որ միջազգային իրավունքի մեջ այն բոլորովին Ալտիպի ըմբռնոմունիկան օգտագործում է այս ներբանակցային ընթացքը, որովհետև միջազգային իրավunքի մեջ 3 անգամ հղում կա, 3 փաստաթուղթի մեջ։ Առաջինը դա Ազգերի լիգայի կոնվենցիաներ, ընդունված 20 թվականի հունվարի 10-ից, որպես Վերսալի պայմանագրի 1 մասը, երկրորդը դա ՄԱԿ-ի կանոնադրություններ 45 թվականից, յուսը դա Հելսինկի եզրափակիչ ակտն է 75 թվականի։ Բոլոր այս երեք փաստաթղթերով երբ ասում ես տարածքային ամբողջականություն, այն չի հասկացվում, եթե հստակ է դեր գրածა, որ պես, ասենք, բացարձակ անձեռնմխելիություն, այլ հստակ դրված է, որ դա արտաքին ուժերի kirarmam կամ ուժի սպառնալիքով տարածքային պատկանելության փոփոխություն է։ Իսկ այն արտաքին ուժ Ղարաբաղի Պարագայը մենք դա mm -hmm. երբեք չենք ունեցել, որովհետև Ղարաբաղի Պարագայը դա ժողովրդի, ես ինքն Ղարաբաղում ապրող հայ ժողովրդի կամարտահայտություններ սկզբից խաղաց ցույցերով իսկ հետո ստիփած ինքնապաշտպանությամբ։ Նույնゼվի երբևէ այդ տարածքային ամբողջականությունը չդիտվել անփոփոխ։ Ավելին ասեմ, որ Հելսինկի եզրափակիչ ակտում եւ ՄԱԿ-ի կանոնահստակ գրված է, որ սահմանների ինքնակայեն փոփոխության პარզապես նշված է, թե ինչ ձևով, այսինքն՝ խաղաղ ճանապարհով, փոխադարձ համագործակցության միջազգային իրավunքի հիման վրա։ Հիմա սա կարևոր է, գիտեմ, շատ թերահավատներ կան, որ ասում են միջազգային իրավunքը կարևոր չէ, բայց ի վերջո բոլոր տեսակի վերchnական ձևավորումները միջազգային իրավunքով են տերը ունենում։ Եվ միջազգային իրավunքը շատ հարցերի համար հիմք է։ Օրինակ, վերցնենք Ստեփանակերտի Օթակայանի հարցը։ Ինչո՞ւ են մեղադրում ադրբեջանցիները հայկական կողմին, որ իբր այն պիտի խախտի այդ ծրիչներով ադրբեջանի օթային տարածքը։ Այդպես չէ, եթե մենք ի սկզբանե հարցը դնեինք եւ միջազգային դիտակցության մեջ ամրապնդվեր այն, որ այդ տարածքը, ցամակային տարածքը ադրբեջանական չէ, դե յուր է, այսքան այդ տիտղոսը ամրագրված չէ, հետեւաբար այսօր ադրբեջանը մեզ չեր կաղոր որ մեղադրեր, որ այդ տարածքից վերև գտնվող օթային տարածքը յոթային տարածքն է։ Սա 1-ը այն օրինակներն է, որ մեր թերացումներից 1-ն է։ Այսինքն, միջազգային իրավunքի կործադրումը ոչ միայն կամ էսքա համար կարևորը վերջնական խնդիրներ լուծելու համար, այլև ընդཐաշքի մեջ տարբեր-տարբեր խնդիրներ լուծելու համար։ Ներգություն պարոն Պապյան, քանի որ մի փոքր թեմայից շրջվելով խոսեցի Օթանովակայինի մասին, դրբեջանական մամուլը եւ քաղաքական վերնախավը ᱥեփական ժողովրդին, ᱥեփական լեզվանի համար ենթադասում է, որ հենց Օթանովը թռնի մենք անպայման խփելու ենք։ Եթե Օթանովում ուղևորներ են, քաղաք բնակիչներ, ոչ թե զինվորականներ, իրավունք չունի, թե որևէ դեպքում, որևէ երկիր, որևէ պայմաններում հարվածելու Օթանովին։ Այդ պայմաններում Ադրբեջանը ᱥեփական ժողովրդի առաջ ինչ պատասխան է տալու Եթե նա մեր օթանավին չհարվածի։ Գիտեք, ուրեմն պատերազմի մի ժամանակ, հա, կանխամ պատերազմական գործողությունների ժամանակ, խաղաղ բնակչությունը զերծ պիտի լինի իր նկատմամբ կիրառվող ուղղորդված հարվածներից։ Այսինքն մինչև իսկ եթե պատերազմի դաշտում հայտնում են խաղաղ բնակիչները, ամեն ինչ պիտի արվի, որ նրանք չտուժեն։ Իմ այստեղ Ադրբեջանը խոսում է ուղագիորեն խախտ բնակիչների դեմ գործողություններ կատարելու մասին, որը միջազգային իրավունքի կոպիտ խախտում է։ Անկախ այն բանից, եթե մինչևս ենթադրենք, որ այսինքն հայկական օտարավը կարող է հայտնվել Ադրբեջանի օտային տարածքում, դա դեռևս հիմք չի, որպեսի այդ օտարավը ենթարկվի հարցակման եւ ոչնչացման։ Ի վերջո, աստնյակ հայկական օտարավներ են հայտնվում Ադրբեջան օտային տարածքում, օրնակ թռչելով Ադրբեջանի վրա դեպի Միջին Ասիա եւ Հակառակը շատ ավելի ադրբեջանական օտանավներ թրջում են հակական տարածքով դեպի Նախիջևան և այլն։ Հետևաբար սա պարզապես անդրամաբանական Եվ ցավոք սրտի արդեն Ադրբեջանի բնորոշ դարձող, այսպես ռազմատենչ հայտարարություններից մեкнуա։ Բայց այս հայտարարությունները իսկապես շատը խոցելի վիճակի մեջ են դրել Ադրբեջանի իշխանություններին, որովհետև նրանք սպառնացել են, որ դա կանեն, եւ հայկական ինքնավիճրիչքից հետո, եթե դա չանեն, իրենք պիտի ինչ-որ հիմնավորում գտնեն։ Ես կարծում եմ, որ btnUn հիմնավորում այն պիտի լինի, որովհետև ում եմ իրենց ներքին, ասենք, քնարկումներին այն է, որ ասում են, դե Ռուսաստանը Հայաստանի թիկունքին է եւ այլն, որ դե մենք չենք ուզում ռուսների հետ գնայինք հակամարտության դրա համար էլ չարեցինք Ես չեմ ծածարում ճիշտ ասած, որ Ադրբեջանը կարող է եւ նման արկածախտրության գնա, բայց հավանականության առումով ավելի քիչ եմ համարում հավանականությունը խփելու կան չխփելու։ Որովհետեւ Ադրբեջանը պիտի դրանից հետո պատրաստ լինի դիմակայելու լայնացավալ պատերազմի, իսկ կոնեին ապատկերացումով, եթե Ալիևը խենթ չի, ոնց որթե այդ կանըլ խենթ ճի իրա բոլոր խենթություններով հանդերձ, իրան պատերազմը պարզապես ձեռնադու չի են ինչ որ ալիևներին տանիկին եւ փաշայերին տանիկներին պետքա իրենք ունեն եւ այս վիճակը ամենաձեռնատուն այսինքն մի կողմից այսինքն հնարավորություն է տալիս արտաքին ճշտամուկ երբալիշուր շ համախմբել ադրբեջանական հասարակությունը ճնշել ներքին բոլոր խլարտումները լինեն դրանք ժողովրդական կամ էթնիկ կրոնական ադրբեջանի տարածքում մյուս կողմից շարունակել onver askelik erpov yuratsnel inchorteg grepanel ait haskayakan naftain yev gazain harastutyun e vor uni et yerkira vor gitem allah na tvel taftvas na tvel bats iran tvel en yes inkes handiprel em mikhanis arach nouin aderbajana bnak մարդ կանց հետ, որոնք պատմում էին, որ ասենքին իրancs գյուղը ինչպես 20-25 տարի առաջ նույն աղերակ վիճակի մեջ էր, որ ճանապարներ կա, որ ջուր ոչ գազ նույններ այդպես է։ Եվ շատ-շատ գյուղեր կա մեծ մասամբ։ Այսինքն այդ հարստությունը գնում է ճոխ ինչ որտեղ ցուցադրական կառույցների համար Բաքվում, ցուցադրական գործողությունների համար, ասենքին Եվրոտեսի, լիմա Եվրոպական Օլիմպիադա եւ այլն, բայց դրան չի օգտվում։ Հետևաբար Ալիևը ցնա պատերազմի ինքը պիտի հաշվարկ կատարի արդյոք ինքը ունի ապահովված երաշխավորված հաղթանակ հայաստանի նկատմամբ որտեղ Ղարաբաղը անկalon որպես հայաստանի մաս որ ինքը ճունի ստաբար չունի եւ չի կարող ունենա ավելին ասեմ հավանականությունը շատ մեծ է որ ադրբեջանական խոգում դարձալ պարտություն կգրի հաշվառնելով դրանապես իրենց ցածր բարահոգեբանական տեխնիկական պատրաստվածությունը բանակի ներքին խնդիրները էթնիկ տրողումներ ունի ներսում եւ այլն որ ինքը մենք ճունենք յուսային են ենթադրենք այսինքն ինքը ինչ որ մի տարած գราวում է ասենք ինչ որ մի ձեւ դուրսամղում հարին Ղարաբաղից կամ այլն հետո ինքը ինչպես է դա կարողանում այսինքն այ ոհի եւ ինչպես է դա մար sum dunnashnak map pateras mec ayl hartutsyan vra aveli barser vor evet angelyua naev yekamuti ayn himnakan aghpyur ev naftnu gaza a bolorya mart parza vor arachinis karvatsov haykakan koghmuk k vochinchatsni naftayin yev gazayin yentak arrutsneren naftamugher et hankher baner yev aylan dra mart toyel em asmun vor irenk hima knakhapatrasten inchor nahanjy գերացիկ ճանապարեն, որ ամերիկացիք ասեն face saving, երើសը բրկելու ինչ որ հնարավորություն եւ դրան Չեն գնա։ Մյուս կողմից ես կարծում եմ, որ հայկական կողմն էլ, քանով որ արել է պաշտոնական հայտարարություններ, որ օտանավը պիտի թրջի դեպի Ստեփանաձերտ եւ նաեւ հսկայական փողած ացել հայկական կողմը, ուրեմն դա պիտի իրականացի նաեւ բարձր պահելու համար պետական եւ ազգային արժանապատվությունը, որը իսկ կարեւոր է, դրան գործոններ են, առաջի արխիզ քիզ կարող այդքան կարեւոր չեն, թե օրը բայց կարեւոր գործոններ են ընդհանրապես բանակի մարտնչական համար։ Իմَّا վերադառնանք, այսինքն նորից հայ ադրբեջանական, այսինքն սահմանին եւ տարածքների պատկանելությունը։ Ես մի քանի անգամ նշեցի, որ Ադրբեջանը երբեւե չի ունեցել օրինական իրավատիրություն երնել Ղարաբաղի նկատմամբ որտեւ ընդեղ մի քանի շaporoshichner կա որոնց մեկ էսպես կոչված արթունավետ վերահսկումն վե դինք, է effective control գոչեցյանը այսինքն որ ինքը որովե երկրից որ տարածքի վրա հավակնություններից մեկ այն պիտինի որ ինքը տևականորեն ապահովել է այդ effective control գոչեցյալ այսինքն ինքը կարողացել է իշխանություն հաստատել եւ պահպանել բայց երբ որ մենք նայում ենք արդեն ոչ մինչեւ սովետական միության քանդվելը այսինքն 91 թվականը այդ կոնտրոլը չկար իսկ դրանից առաջ ինչի Ա, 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 հմ, չմ, որանակ, սսեմ, ամոններ, սսեմ, որ եղել է, դա եղել է ՍՍՀ-ն։ Չի մոռանանք, նույնիսկ ՍՍՀ-ում ամոններս ՍՍՀ-ում բանակներն ինչ-որ բան։ Սա ակնհայտ է, որ ոչ մի տեսանկյունից, այսինքն ոչ փաստաթղային առումով, այսինքն դեյյուրեի փաստաթղթական մասով, ոչ էլ դե ֆակտո իշխանություն հաստատելու առումով Ադրբեջանը չի ունեցել։ Ես էստեղ ուզում եմ հայ ադրբեջանական սահմանի մասին եւ տարածքների մասին խոսելիս, անդրադառնամ մի մռածված այլ հարցի օրենի վերաբերմա։ Դա Նախիջևանի հարցն է որ հետո երբ մենք իմաստ մենք հայ-ադրբեջանական ինչ որ տարածքերի կամ սահմանների հարց մենք այդ Ղարաբաղի մասով ենք հիշում բայց կա շատ կարևոր հարց դա Նախիջևանն որ է որը ի տարբերություն հենց նույնը ասենք Լեռնային Ղարաբաղի կամ թափես Ղարաբաղի տարածքի որը ինչ որ մի շրջան գոնե ռուսական կառչության անկումից հետո դիտվելա որպես վիճելի տարածք մինչև 20 թվականի փետերվարը հետո սկզբունքներնա Նախիջևանի տարածքը երբևէ վիճելի տարածք չի դիտարկվել Ան միանշանակորեն դարձվել է Հայաստանի Հանրապետության տարածք, որով հետևում եմ հիացնել, որ Նախիջևանը դա Երևանի նահանգի մասեր կազմում։ Իսկ Երևանի ու Կարսի նահանգների պատկանելությունը Հայաստանի Հանրապետության անվիճելի էր աշխեն վիժելիեր ելի եւ ելիզավետապոլինա հանգի որոշ հատվածը ասենք Ղարաբաղ-Զանգեզուր եւ Թիֆլիսի հանգի Լոռի ախալկալակ այդ հատվածը բայց Նախիջևանը չի դիտարկվել երբեւե։ Հիմա ինչպես եղավ որ Նախիջևանը հայտնվեց եւ ինչ հիմքեր կան դրա համար որ հայտնվեց Ադրբեջանի գազում։ Դա բոլշևիկա կեմալական գործարքի արդյունք էր։ Այսինքն բոլշևիկները՝ տարված լինելով ընդհանրապես համաշխարային հեղափոխության մարմաջով, պատրաստ էին մեծահողությունների գնալ, որբիսի թուրքական, այսպես կոչված ճակերտավոր հեղափոխական ուժերը իրենց կողմից լինեին, որովհետև քեմալականները կրվելով, ասենքն անգլոֆրանսիական ձորքերի դեմ թեթեգաստում էին բոլշևիկյան ռուսաստանի դեմ ցնշումը։ Եվ այստեղ էլ որ առաջին անգամ Ազար 2011 թվականի մարտի 16-ին Մոսկվայի պայմանագրով Նախիջևանի տարածքը դիտարկվեց որպես ինքնավար տարածք Ադրբեջանի հովանավորության կամ պրոտեկտորատի ներքո։ Ես էս ուզում եմ առանձններն ասել, որ պրոտեկտորատը որպես են կանվեց, որովհետև պրոտեկտորատը դա տվյալ երկրի մաս չէ։ Այսինքն օրնակ Թունիսը Ֆրանսիայի պրոտեկտորատ էր, Թունիսը Ֆրանսիայի մաս չէր։ Այսինքն դա այն տարածքնա կամ երկիրնա, որի արտաքին քաղաքականությունը եւ պաշտպանական քաղաքականությունը տրվում է մեկ որևէ ալի երկրի իրականացնելու համար։ Հիմա սա ինչու՞ է կարևոր, որ, որ անկամ Մոսկվայի պայմանագիրը Չեր դիտարկում Նախիջևանը որպես mm -hmm. մաս Ադրբեջանի։ Ինչենք սա երրորդ հոդվածներ Մոսկվայի պայմանագիրը, հետակիրա որ Մոսկվայի պայմանագիրը երբոր սկսնա 20-ական թվականների քաղաքացիությունն եկ նայում, գրվում է բոլշևիկիա կեմալական պայմանակիր, որը ճիշտ բնութագին արդե դա բոլշևիկների եւ կեմալականների մեջ էր։ Ավելի ուշ սկսեց քոչել ռուս-թուրքական, որը սխալ է, որովհետեւ դա ռուս-թուրքական չի։ Իսկ այն դա չի կնքվել Ռուսաստանի եւ Թուրքիայի միջեվ։ Դա կընկվելա Ռուսաստանի Սովետական Ֆեդերատիվ Սոցիալիստական Հանրապետության, որը նորահարչակ, բայց ճանաչված պետություն էր, այսինքն նա չէր հանդեսանում միջազգային իրավունքի սուբյեկտ, հետեւաբար չուներ պայմանագրել կընկելու իրավասություն։ Ժամանակավոր կառավարություններ մնում ճանաչված որպես Ռուսաստանի օրինական իշխանություն, եւ Թուրքիայի կողմից դա Թուրքիայի ազգային մեծյոգի կառավարություններ, եւ ոչ թե Թուրքիայի կառավարությունը, որտեղ օրինական կառավարությունը Վահեդին VI սուլթանի, Մահմեդ VI սուլթանի իշխանություններ։ Այսինքն Մոսկվայի պայմանագիրը լինելով իր բնույթով անորինական, ստեղծեց մի հիմք ներպետական տարածքային բաժանման ժամանակ, որ դրվեց Ադրբեջանի վարչական ենթակայություններ կող, ապա գիտեք, որ Կարսի պայմանագրով 21 թվականի հոկտեմբերի 13-ին, որը նույնքան անորինական էր, այն այդ կետը վերահաստատեց 5-րդ հոդվածով Կարսի պայմանագրի։ Դուք լսում եք մոդուս վիվենդին, Արապապյանի հեղինակային հաղորդումը։ Մոսկվայի պայմանագրի 15-րդ հոդվածը ռուսական կողմը պարտավորություն էր ստանձնում քալեր ձեռնարկեր Հայաստանի վրա ստան եւ Ադրբեջան դեմ որովհի վերջիններս ընդունեին Նախիջևանի այդ արկավիճակը, այսինքան։ Սա հենց կապը արդարանքի པ་, որ ինքնին արդեն նաև անորինականության հերթական, ասենք, Բաղադրիչն ավելացնում այս պայմանագրերին։ Եր, մենք, եվ aside-ը չենք մենք, երբ որ խոսում ենք հայ-ադրբեջանական սահմանի մասին, երբեք չկդի մորանանք Նախիջևանը։ Առավելիևս, որ երբ որ 23 թվականին ստեղծվեց Նախիջևանի ինքնավար անկախ պետությունը, դա արդեն Մոսկվայի եւ Կարսի, թեկուզ եւ անօրինական այս պայմանագրերի ոտնահարում էր, որովհետեւ ԱԹՕ-ն այն ուղղիորեն մտավ Սովետական Ադրբեջանի վարչական կազմի մեջ եւ ոտնահարեց միջազգային իրավունքը։ Իսկ միջազգային իրավունքը շատ հստակ է։ Եթե կողմերը մեքը ոտնահարում եմ միջազգային փաստաթղթով ստանդարտ պարտավորությունները Апа մյուս կողմը ինքնին քան ազատվում է այդ պարտավորությունից, որտեղ պարտավորությունները փոխադարձ են։ Եվ և այսօր, երբ որ բարբերաբար այսինքն կարող եք լսել, որ ասում են, դե Կարսի պայմանագրով կամ Մոսկվայի պայմանագրով ինչ-որ պարտավորություններ ունի Հայաստանը, թե ես նորից եմ ընդնում, որ Հայաստանը չեր կարող պարտավորություն ունենալ Մոսկվայի օ, որտեղ չի մասնակցել, իսկ Կարսը ինքը չեր եղել միջազգայինի համսոբյետ, բայց անկամ ամեն პარագան, եթե այդպես էլ լինի, քանի որ Բազմաթիվ կետերով այդ պայմանագրերը խախտվել են Թուրքիա եւ Ադրբեջանի կողմից, դրանք առ ոչինչ են այսօր։ Սա շատ կարեւոր է մեզ համար, որովհետեւ գիտեք, աշխարհակ քաղական առումով, այսինքն Նախիջևանը եւ Նախիջևանի երկաթգիծը, իսկ կարեւոր է, հիմա օրնակ ծրագրեր են մեր օկմատ մտում, 5 միլիարդ, 5.5 միլիարդ դոլար ծախսեն Սանգեզուրի ուղիով երկաթգիծ կառուցելու բան, ես կարծում եմ, որ եթե մենք մի փոքր նախիջևանի վրա վելի ուշադրություն դարձնելք մենք կարողանայինք որոշակի իրավունքներ ցերբելա տարածքի վրա, այլ չեմ ասում որ համապատասխան իրավիճակի դեպքում եւ կարելի է ընդդեմ վերականգնել նաեւ հայկական օրինական իրավատիրությունը։ Կը քրկնում եմ որ անԵղել է Երևանի նահանգի մաս, Երևանի նահանգը ճանաչվել է Հայաստանի Հանրապետության, ասենք, միջուկը։ Սա, ասենք, կարևոր պահը հայ-ադրբեջանական սահմանների եւ տարածքների վերաբերյալ։ Ես, yes, քանի որ մենք հիմա փետրվարի մեջ ենք, վերջերը, մի երկու խոսքով կուզեի անդրադառնալ արդեն նշածս նախորդ հաւթումների ժամանակ Լոնդոնի առաջին համազգովի մասին, այսինքն Փարիզի վեհազգովի այդ հերթական համազգովներ, որտեղ առաջին անգամ հստակորեն ամրագրվեց Լեռնային Ղարաբաղի պատկանելությունը Հայաստանի Հանրապետությանը։ Ես արդեն նշել էի մի քան եuբի առաջ, որ, ասենք, Նախիջևանը անվճիրելօրեն Հայաստաններ, իսկ Զանգեզուր եւ Ղարաբաղը վիճել էր ոչ թե Պետերվարին, ի՞նչ տեղ ունեցավ Պետերվարին։ Եթե որ Պետերվարին սկսեց այդ արդեն երրակող մեծ երյակը բրիտանական կազմություն, Ֆրանսիա եւ Իտալիա այդ երրակող բանակցությունները Հայաստանի սահմանների վերաբերյալ առաջին նիստը փետրվարի 14-ին էր եւ այնտեղ շատ հետաքրքիր էր որ պիտի որոշեն նախ Կարխավիջակ։ Առաջի կարխավիջը ցանկնել էր որ Հայաստանի Հանրապետությունը պիտի լինի անկախ պետություն։ Սա շատ կարեւոր ա, այսին գրոր, է, այսինքն որտեւ արդեն հունվարին ճանաչվել էր, բայց սա դրանից մի երկու օր հետո փետրվարի 16-ին։ Շատ հետաքրքիր է որ պիտի որոշվեր, ասենք, տարածքի ընդգրկումը մեծ թե փոքր Հայաստան։ Մեծ Հայաստանը այն Հայաստանն էր, որը պիտի իր մեջ ներառի նաև Կիլիկյան եւ ելք ունենալ դեպի միջերկրական ծով։ փոքր Հայաստան այն հայաստանն էր, որը հետագայում, այսպես պեսած Վիլսոնյան Հայաստանի կերպով հանդես եկավ։ Եվ հենց այս քնարկումների ժամանակ էր, որ բնականաբար քնարկվեցին նաև հայ վրացական եւ հայ ադրբեջանական սահմանները եւ 16-ին, երբ որ արդեն ճանաչվեց Փետրվար 16-ին, որ փոքր Հայաստան պիտի ստեղծվի։ Ա, այդ ժամանակել որոշվեց ստեղծել հատուկ հանձնաժողով որոշելու Հայաստանի Հանրապետության սահմանները Ադրբեջանի եւ Վրաստանի հետ որտեւ Թուրքիայի պարագային Իռռ, այն արդեն հետո արդեն Սան Ռեմոյի կոնֆերանսով Փիթերբերգ Վուդրո Ուլսոնի որոշելու իսկ Ադրբեջանի եւ Վրաստանի պարագամ ստեղծվեց մի հանձնաժողով քարակոգմ հանձնաժողով որի 17-ին Պետրաս գրեց աշխատանքները։ Ես կուզեմ որոշ անուններ ընթերցել, որովհետեւ ցանկ անհայտ անուններ են այս մարտ կց, որոնք այդ պատվիրակության մեջ են եղել, բայց կարևոր են մեզ համար, որովհետեւ այս այն մարտիկին, որոնք որոշեցին սկզբունքները, հայ-ադրբեջանական, հայ-ֆրանսական սահմանազատման Բրիտանական Կառավարության կողմից ներկայացված էր Վանսիթարտ, պարոն Վանսիթարտը եւ գնդապետ Գրիբոնը Ֆրանսիայից, դա Флоրիո Անդոֆ 1-ը եւ պարոն Կամերերը։ Իտալիացի Սկարլո Գալի, Նոգարա եւ Ճապոնիացի Յաշիդան, որը դեսպաններ, այս 4 անձինք էին, նրանք բավական հետաքրի աշխատանք կատարեցին եւ արդեն նշել եմ փետրվար 24-ին ընդունվեց առանձին որոշում։ Ուրեմն, եթե ամփոփելու լինենք, հայ ադրբեջանական սահմանի հարցը, պիտի ասենք հետեւյալը, որ Նախիջևանը միաննշանակ ըստ միջազգային իրավունքի՝ դա Հայաստանի Հանրապետության տարածք է, որովհետեւ այն երբևէ involved չի վիճարկվել եւ բոլոր հետագա որոշումներով դա պահպանել է իր հայկականությունը տիտղոսը, որտեղ այդ թորե տարածքի պատկանած որոշում է։ Տիտղոսով, տիտղոսը պահպանված է եւ հետագա գործողությունները բոլորը անօրինական են։ Ղարաբաղի մասով, այսինքն հայաստանի շուսիս արևելքյան մասով դրա հիմքը չի կարող լինել կուսակցական որոշումը, այն դա Փետերվար 24-ի ազգերի լիգայի որոշումն է։ Հիմա ես ճիշտ է արդեն արդարացել եմ ժամանակին, թե ինչու ça չկատարվեց, բարձապես հիշեցնեմ, որ այս որոշման Փետերվար 24-ի որոշման Ելակետային ղորցադրման ժամկետը կախման մեջ դրվեց հայ-թուրքական սահմանի որոշումից։ Ազգերի լիգան որոշեց, որ Ուլսնի իրավարար վճրից հետո 90 օրվա ընդհացում այս սկզբունքով կկատարվի սահմանազատումը։ Ցավոք սրտի, գիտեք, որ նոեմբեր 22-ին 20 -22 թվականի իրավարարությունը կաացվեց եւ 90 օր բարձապես չեղավ, այլ 10 օր հետո դեկտեմբեր 2-ում Հայաստանում տապալվեց օրինական իշխանությունը եւ այն բռնազավթվեց 11-րդ կարմիր բանակի կողմից եւ որոշումնած արկախ։ Ու ես կարծում եմ, մենք սրանք պիտի սկսենք նորը մեկ անգամ եւս, չգիտեմ մեջտեղ վերել հաշտակել քնարկել որովհետև ça մեզ իրաւունքներ տալիս է տարօրինակ հոգեբանություն ունենք մենք հայերս այսինքն մենք պահպանում ենք ստալինյան որոշումները սրբությամբ եւ քուսակցական որոշումները, թե եւ ամբողջ աշխարհը է թվում նաեւ մենք, է թվում նաեւ վրացիներն ու ադրբեջանցիները բազմիտից դատապարտել են ստալինյան սկզբունքները, բայց չգիտես ինչու էսպես քաղաքական հավակոտություն են ցուսափելում մեծտեղ բերելու փաստաթղթեր, որոնք կարող են նպաստ մեզ լինել։ Դուք լսեցիք Modus Vivendi-ն, Արապապյանի հեղինակային հաղորդումը։ Երկու եuրոպեից դարձյալ լուրեր, այն մասին թե ինչեր տեղի ունենում երկրում եւ աշխարում այն ընթացքում, երբ Դուք լսում եք այս հաղորդումը։ Հեռատվական Ռադիո FM 106.5։